Ինչ աբսուրդ միտք ա, որ մարդիկ իրենց երկրորդ կեսին են ման գալիս կամ երկրորդ կես են ուզում։ Ինչ երկրորդ կես։ Մարդ сам по себе должен быть счастливым и цельным։ Ամբողջովի պետք ա լինի մարդ, ու ինքը իրեն պետք ա երջանիկ լինի։ Ու նույն ձև մարդ փնտրի, որը իր կողքը կլինի, էլի երջանիկ цельный մարդ։ Ու իրար հետ կոնստրուկտիվնի ընտանիք и взаимоотношения ստեղծել։ Իսկ երբ որ դու կեսիդ ես ման գալիս, то есть դու սկսում ես տեսնել այն, ինչ քո մեջ պակասում ա երջանիկ լինելու, ուրիշի մեջ, ու այդ ժամանակ քեզ պակասող երջանկությանդ համար կեսը դու միացնում ես իրա կեսի հետ, դու մի պահ լինում ես երջանիկ։ А как же вторая его сторона? Ինքը նաև ունի մի հատ էլ կես։ Իսկ այդ կեսերը իրար հետ էլ вообще չեն բռնում ու սկսում են իրար ուտել։ Կեսը գտնել, որևիցե բան, ինչ քո մեջ պակասում ա, ուրիշի մեջ գտնելը շատ հեշտ բան ա։ Բայց դա չի տալի երջանկություն։ Դու պետք ա цельный մարդ գտնես, ով ինքը իրենով երջանիկ ա, ու իրան պետք չի կես երջանիկ լինելու համար, նույնն էլ քոնը։ Այդ ժամանակ դուք կարող եք սոյուզ ստեղծել, որը կունենա ամուր սկզբունքներ, այլ ոչ թե իրարից կախված որևիցե непонятный կես մարդ կես մարդու հետ իրար կպնել, այն մյուս կեսերն է իրար են ուտում։ Нет։ Ищите цельных людей.